Կավլիցի խնդիրն ամենևին այն չի, որ կառավարությունը ընդդիմանում է ցանկացած նախագծի, որը որ կարող է ներկայացվել ընդդիմադիր կուսակցություններից որևէ մեկի կամ խմբակցություններից որևէ մեկի կողմից. Ինչպես գիտեք, մենք ինքներս առաջարկել ենք, ոչ թե ասել ենք, որ սխալ է, այլ առաջարկել ենք այլ ուղղությամբ մեր մոտեցումը եւ առաջարկել ենք փոփոխությունները կատարել ազգային ժողովի կանոնակարգ օրենքում։ Հակառակ պարագայում, եթե միայն խնդիրը լիներ ընդդիմանալը, զուտ կնշեինք, որ կառավարությունը դեմ մենք նախագծին, բայց մենք առաջարկությամբ հանդես ենք եկել։ Ինչ վերաբերում է օրենքի խախտմանը, ցանկացած օրենքի խախտում իհարկե ցանկալի չէ, եւ հնարավորությունը, որը նախատեսում է մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքը, ավելի կարեւոր է պահպանելը, քան այն փոխելը, որովհետեւ այս պահի դրությամբ կամ հետագայում գուցե հնարավոր լինի նորից այդպիսի դեպք, երբ մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու հնարավոր չլինի առաջադրել նշված ժամկետում։ Շնորհակալ եմ։ Այնուամենայնիվ, վերջին արձանագրում, որ երբ որ օրենքը խախտվում է եւ մենք տեսնում ենք այդ իրավիճակը, պետք է օրենքի կիրառման տեսանկյունից մտածենք այլ տարբերակներ, որպեսզի հաջորդիվ չխախտվեն օրենքը, եւ պիտի արձանագրենք, որ փաստորեն ձեզ համար ոչ մի խնդիր չի առաջացնում, միայն արձանագրում եք, որ շատ վատ է, որ օրենքը խախտվել է մարդու իրավունքների պաշտպանը, եւ անցնում ենք առաջ։ Սա է կառավարության դիրքորոշումը, որովհետև դուք արձանագրեցիք, որ շատ վատ է, որ խախտվել է, եւ շարունակենք գնալ այն ճանապարհով, որ դուք եք առաջարկում։ Եթե թույլ կտաք, վերջին անգամ արձագանքեմ, որովհետև այսպես շատ երկար կտևի կարծում եմ, ես էլ դժվար եմ հոգնում ցավոք սրտի, բայց այսպիսի խնդիր ունենք։ Մենք չենք արձանագրում, որ խախտումը տեղի ունեցելու լավ է, շարունակենք խախտել։ Մենք արձանագրում ենք, որ օրենքը շատ ավելի լավ նորմ է նախատեսել, որը նախատեսում է մեկ ամսյա ժամկետում կառավարության կամ ցանկացած այլ խմբակցության կողմից առաջադրելու իր թեկնածուին և քննարկելու։ Այս դեպքում, եթե կառավարությունը չի ներկայացրել իր թեկնածուին, դա չի նշանակում, որ ընդդիմադիր կուսակցությունները կամ խմբակցությունները այդ հնարավորությունից զրկված էին։ Մյուս կողմից էլ ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, եթե մենք ունենք ավելի լավ բարենպաստ նորմ, որը որ նախատեսում է հնարավորություն ընտրելու մարդու իրավունքների պաշտպանին կամ ընտրություններն անցկացնելու առնվազն մարդու իրավունքների պաշտպանին, ամիս մեկ ամսվա կտրվածքով այդ երամսյա ժամկետում, որը հնարավորություն է տալիս հետագայում պաշտոնակատար նշանակել, մենք իմաստը չենք տեսնում լավ նորմը փոխարինել ավելի տարածական ու ոչ այնքան ճիշտ նորմով։ Եվ այս առնչությամբ կրկին առաջարկում ենք ձեզ որպես նախագիծը ներկայացրած հեղինակի եւս մեկ անգամ ուսումնասիրել ազգային ժողովի կանոնակարգ մասին, կանոնակարգ օրենքը մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքին համապատասխանեցնելու հարցը։ Ես այլևս չարձագանքեմ ձեր թույլտվությամբ։ Համեցեք Տիկին Ղազարյան որպես հարակից եկուցող։ Շնորհակալ եմ։ Քննարկում ենք մարդու իրավունքների պաշտպանի մասին սահմանադրական օրենքում փոփոխություն կատարելու մասին սահմանադրական օրենքի նախագիծը։ Հիշեցնեմ, որ նախագծով առաջարկվում է մարդու իրավունքների պաշտպանի մասին սահմանադրական օրենքի 13-րդ հոդվածի 5-րդ մասում մեկ բառը փոխարինել 3 բառով, ինչի արդյունքում մարդու իրավունքների պաշտպանի ընտրության համար նախատեսված մեկ ամսյա ժամկետը փոխարինվում է երամսյա ժամկետով։ Կառավարության ներկայացուցիչը ներկայացրել է տեսակետը կառավարության, հարկ եմ համարում ես էլ նշել, որ խմբակցությունում մենք քննարկում ենք, ընթացքի մեջ է համափարփակ փոփոխություններ իրականացնել օրենքի մեջ, այդ իսկ պատճառով համամիտ ենք կառավարության տեսակետի հետ։ Շնորհակալություն։ Հարցեր հարակից եկուցողին։ Եթե չկան, կարող ենք ես եզրափակիչ խոսքերևս չմասի քվերկությունից հետո, դուք ունեք ամփոփիչ ելույթ։ Դա այդ դեպքում ես առաջարկում եմ քվերկության դնել նախագիծը, բայց որպես նախագծի հեղինակ չեմ ընդունում կառավարության առաջարկությունը, այսինքն նախագիծը դնում ենք քվերկության այն տեսքով, ինչպես որ ներկայացրել եմ ես։ Ովքեր են կողմ։ Կողմ։ 1 դեմ։ Ձեռնը պահ։ 4
Որոշումը չի ընդունվել, եւ ես ուզում եմ արձանագրել, որ ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը խրախուսում է, որ շարունակի խախտվել մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքը, ինչպես եւ խախտվել է այսօրվա դրությամբ, երբ մեկ ամիս է լրացել է եւ որևէ թեկնածու չի առաջադրվել օմբուդսմենի պաշտոնում։ Եվ ստացվում է, որ այս իրավիճակը մենք ունենալու ենք նաեւ ապագայում։ Եվ որպես որոշում ուզում եմ հայտարել, որ այս դրությամբ, այս պահի դրությամբ ես օգտվելով կանոնակարգով ինձ վերաբերված իրավունքներից ես իմ նախագիծը հետ եմ քաշում։